Այո, նախագիծը արդեն իրենից անակնկալներ է ներկայացնում և ես ներկայացնեմ մեր հյուրերին X-Factor նախագծի պրոդյուսեր Էրնեստ Պիչիկյանին, որը բոլորս ճանաչում ենք նրան հեռուստադիտողներով, հանդիսատեսով, նախագծի մասնակիցներով։ Եվ նախագծում շատ կարևոր մի մարդ եւս Աննա Թադևոսյանը, որը ռեժիսորն է այդ նախագծի։ Ես ուզում եմ ասել, որ Աննա Թադևոսյանը հանդիսանում է հայ սուպերստար, թաքնված տաղանդ, վիտամին ակում։ Կարող ես ասել, էլ ինչ նախագծերի ռեժիսորն է եղել։ Դեմերի ջան, շնորհակալություն նախ։ Արդեն կարծում եմ ամեն ինչ ասեցիր, բնականաբար կաների նախագծեր, որոնց ռեժիսորը եղել եմ, բայց այս պահի դրությամբ X Factor-ը եւ վիտամին ակումբի մեր բոլորի կողմից շատ սիրված։ Շատ լավ է, Աննա ջան, որ ես էլ ծանոթացա քեզ հետ, մեր ռեժիսորի հետ, բայց այժմ ուզում եմ դիտենք մի տեսանյութ կապված X Factor նախագծի հետ եւ այնուհետեւ վերադառնանք տաղավար եւ մի քանի հարց տանք մեր հյուրերին։ Արտակարգ պրոյեկտա ես հաճույք եմ ստանում, թե քու ժամերով նստում եմ, բայց ամեն մասնակցի հետ, ով ինչ էներգիով դուս է գալիս, ես նույն էներգիան ապրում եմ իր հետ, որովհետև պրոյեկտն այդ հնարավորությունը այսօր տալիս։ Պրոյեկտը սկսվեց շատ հետաքրքիր, որովհետև ինձ թվում էր, որ սուպեր 4 սուպերստարից հետո մի քիչ բարդ կլինի, էլի հայտել լավ ձայներ, որակով ձայներ, գեղեցիկ մարդկանց։ Ոչ տարեկային սահման կա, ոչ ժանրային սահման կա, ուղղակի պետք է հետաքրքիր լինես, ինչ-որ բան ներկայացնես, քեզանից ինչ-որ բան ներկայացնես։ Հույսով եմ, որ այս պրոյեկտը կլինի շատ հետաքրքիր ու առատաբեր։ Աննա, Մարիամ, Աստղիկ, X աղջիկներ տրիոն ձևավորվել է X Factor նախագծին մասնակցելու համար։ Եվ ինչ եք կատարելու այսօր։ We are the world. Շատ շատ հետաքրքիր է։ Մենք լսում ենք դեք։ Պահորությունները շատ լավն են և ակնկալիքներն էլ դեռ կան, երևի թե մի քանի մասնակիցներ կան, որոնք իմ ուշադրությունը գրավել են դեռ, բայց ես կարծում եմ, որ ավելի հետաքրքիր դեմքերի պետք է հանդիպենք և չգիտեմ սպասելիքներս էլ որ շատ են։ Այո, եթե իմ ընկերներս կհամաձայն լինեն հետ։ Ես ասում եմ Հայկին, այո։ Այո։ Ոնց ասեմ, առանց երկի կյանք չունեմ, շատ ուրախացա, որ իմ ասա այս պրոյեկտի մասին և մեծ սիրով մասնակցում եմ։ Ես վաղուց երկում եմ տարբեր խմբերում, այնպես որ առաջ անգամ չի։ Մի փոքր հուզվում եմ, բայց կարծում եմ, եթե բարձանամբեմ, ամեն ինչ լավ կլինի։ Ուզում եմ, որ երգս, որը ես երգել եմ, հուզի հանդիսատեսին և նույն ժյուրին։ Բայց քանի որ նույն ժյուրին հանդիսատեսա, այս պարագայում պետք է անենց երգեմ, որ ուզի հանդիսատեսը։ Պատրաստվել եմ, լավ նմանցնեմ և լավ կատարեմ։ Հուսով եմ, որ դուր կգա, կփորձեմ ամեն ինչ անել, որ լավ լինի։ Շատ հետաքրքիր, շատ ակտիվ տեսանյութից հետո անմիջապես վերադարձանք և ես մի քանի հարց ունեմ հենց կապված այս X Factor նախագծի հետ, որովհետև երբ որ ես առաջին անգամ Շանթի միջազգներում լսեցի X Factor, իմացա ինչ-որ վախենալու պրոյեկտ է, X Files-ի հետ խառնեցի բան, բայց հետո երբ որ ես տեսա հենց տաղավարը, արդեն անոնսները բան տեսա, հասկացա, որ X Factor-ը շատ-շատ լավ նախագիծ է, հենց մի քանի երաժշտական նախագծերի միքս է, որը որ ինձ շատ գերեց, որովհետև ասենք
Չնայած ես երաժշտասեր եմ, բայց ասենք կան մարդիկ, որոնք այդքան էլ երաժշտասեր չեն, եւ ի տարբերություն ասենք հայ սուպերստարը ենթադրենք, որ կա հենց հիմքը լավ վոկալն է եւ լավ դրսեւորել է երգչի, այստեղ լինում են մասնակիցներ, որոնք ուղղակի զվարճալի են եւ բոլոր տարիքային եւ ոչ երաժշտասեր մարդկանց համար X-Factor նախագիծը իր հերթին շատ հետաքրքիր է, էլի։ Հիմա ես մի հարց եմ ուզում ուղղել Աննային, որպես ասենք բոլոր սուպերստարերի ռեժիսորին, եւ ուզում եմ առաջինը նա չի եղել, բայց մնացածը տեսնենք որակը, տարբերությունները, ասենք մյուս նախագծերի քո համար, քո որպես ռեժիսոր սպეციფიկան ի՞նչն է այս նախագծի։ Դե նախ ոչ որպես ռեժիսոր ասեմ, տարբերությունը երևի նախագծի, հետո անցնեմ որպես ռեժիսոր սպეციფიկայի։ Եվ սուպերստարը, եւ թաքնված տաղանդը, եւ X-Factor նախագիծը, դրանք անգլական ֆորմատներ են, որոնք այսօր ողջ Եվրոպայում եւ ինչու՞ չէ նաեւ Ամերիկայում համաշխարհային ճանաչում են գտել, ինչի մասում Ամերիկան իմ համար զարմանալի է, որովհետեւ ասենք կինո արտադրության մեջ եվրոպական շուկայում անընդհատ պայքարում են ամերիկյան կինոյի դեմ եւ ոչ մի կերպ չեն կարողանում մրցակցել։ Իսկ ինչ վերաբերում է հեռուստաշուկային, արի ուտես, որ անգլական պրոյեկտները ամենահեղինակավորն են դառնում եւ բացի շոուներից, ով է ուզում դառնալ միլիոնատեր, Փարիզ թե կարող ես նախագծերը, որոնք կրկին շանթ հեռուստատեսությամբ եթեր են հեռարձակվել, իսկ սուպերստար, թաքնված տաղանդ, X-Factor նախագծերին միավորում է երևի մի բան, որ ամենառեյտինգ այն իրենց ժամանակի համար շոուներն են հանդիսացել։ Եվ X-Factor-ը ինչով է հետաքրքիր, որ նա միավորում է սուպերստարի եւ թաքնված տաղանդի ամենալավ կողմերը իմ համար, որովհետեւ ինչպես ասեցի, դա երաժշտական նախագիծ է, նման է սուպերստարին, որ այստեղ կարող են գալ մարդիկ, երգել, դառնալ հայտնի, իսկ թաքնված տաղանդից վերցրել այն, որ այստեղ չկա տարիքային սահմանափակում։ Այսինքն ցանկացած մարդ 50 տարեկան տնային տնտեսուհին, որը ամբողջ կյանք տրամադրել իր երեխաներին, ամուսնուն, ճաշ եփելուն, մի օրում հնարավորություն է ստանում գալ նախագիծ, թեկուզ չդառնալ հայտնի աստղ, բայց այդ մի քանի րոպե դառնալ հայտնի, վայելել ճանաչում փառք, ու այդ մարդիկ, որ գալիս են, գիտես, ինքան հետաքրքիր։ Ես վերջերս նայում եմ մի տիկնոջ, որ չնայած ժյուրին չհանցկացրեց, բայց իր ելույթը այնքան լավն էր, որ ասեց, անգամ ասեց հեռուստադիտողները, գնահատողը կգնա դի sense մի բան ասեց, ու իրոք ինքն շատ էր դուր եկել այդ կնոջ։ Ու գիտես, ծիծաղելի հայկական sense լավ երգ էր։ Այդ տարիքի մարդիկ գալիս են հենց, գիտեք, հաճախ իրենք միայնակ են լինում, երբեմն երեխաներ չեն ունենում, իրենց առօրյան լցվում է դրանով, իրենք փորձում են իրենց կյանքը լցնել, եւ դա էլ է թաքնված տաղանդի ամենալավ կողմը իմ համար։ Իսկ ինչ վերաբերվում է X-Factor-ին, սա վերջին շոուներից է անգլիացիների, եւ մենք եւ Միացյալ Նահանգները միասին ենք սկսում նախագիծը, արդեն 6 եթերաշրջան Անգլիայում եղել է եւ ամբողջ Եվրոպայում։ Հա, այդ առումով մենք շատ հետաքրքիր է, կարող են մասնակցել նաեւ խմբեր, կարող են մասնակցել նաև խմբեր, կարող են մասնակցել դուետներ, տրիոներ, եւ այստեղ մրցում է նաև ժյուրին։ Մի խոսքով անգլիացիները, գիտեք, ասում են X-Factor-ը պարզապես շոու չէ, սա իրադարձություն է հասարակության կյանքում, տոն։ Իսկապես, եւ գալա շոուներից երևի ավելի հստակ դա կերևա, որ սա իսկապես լինելու է մի տոն, այստեղ երգիչները հնարավորություն կունենան ունենալ բեք վոկալ, ունենան պարային խմբեր, եւ որպես ռեժիսոր, քանի որ հարցրեցիր, որպես ռեժիսոր ես թաքնված տաղանդը սիրում եմ, ինչու, որտեվ իմ անելիքը որպես բեմադրող ռեժիսոր այդ նախագծում ավելի շատ է, թե սուպերստարում չի թույլատրվում օգնել մասնակիցներին, իրենք պարզապես պետք է գան ու երգեն, թաքնված տաղանդը այդ հնարավորությունը տալիս էր բեմադրելու։ Եվ X-Factor նախագիծը նույնպես տալիս է։ Այո, մենք կունենանք եւ պարուսույց, եւ խորեոգրաֆ, եւ կզբաղվենք բեմադրություններով, եւ կփորձենք մի խոսքով այդ տոնը ապահովել։ Մի հատ հարց ուղեմ պրոդյուսերին, այնուհետեւ ես գիտեմ, որ այդ երեխաների ճակատագիրը հենց պրոդյուսինգը անելու են ժյուրիի անդամները։ Այդ փուլը շատ ինձ հետաքրքրում է։ Մի քիչ ավելի շատ կբացես մի քիչ X-Factor նախագծի փուլային, ինչ հետաքրքիր բաները մեզ սպասվում է հեռուստադիտողներին։ Միանշանակ, սիրով ուզում եմ հիշացնել, որ այս X-Factor նախագիծը, ինչպես Աննան ասաց, դա իրադարձություն է, մի փոքր ընդլայնվեմ, այդ իրադարձությունը դա տոնակատարություն է յուրաքանչյուր նկարահանման ժամանակ, նկարանումից առաջ եւ նկարանումից հետո։ Ճիշտ է, հիասթափություններ որոշ մարդկանց մոտ լինում, ովքեր արդեն չեն անցնում հաջորդ փուլ, բայց բոլոր անցնողների մոտ դեպի հաջորդ փուլ դա մեծ տոնակատարություն է, որը ես տեսնում եմ իր մտերիմների, հարազատների մոտ կուլիսների հետևում։
Բացի դրանից, յուրաքանչյուր անցնողները արդեն խմբավորվելու են տղաները միջև 25 տարեկան առանձին, աղջիկները միջև 25 տարեկան առանձին, ինչպես նաև 25 տարեկանից բարձր բոլոր կանայք եւ տղամարդիկ, այսպես ասեմ, եւ իհարկե խմբային կատարումներ, այսինքն դուետներ, տրիոներ, ինչպես արդեն նշեցիք։ Ճիշտ է, շատ քիչ են դեռ մեր մոտ խմբային կատարումները, բայց մեր հաջորդ փուլում, որը կոչվում է ուսումնական ճամբարի փուլ, այսպես անվանենք, հա, այդ փուլը, որտեղ զտվում են մասնակիցները, կարող են ձևավորվել նաև խմբեր այդ տղաներից, ովքեր եկել են որպեսզի անհատապես մասնակցեն աղջիկներից, ինչպես նաև տարիքով մեր դիմորդները, հա, նույնպես կարող են խմբավորվեն ըստ ժյուրի կարծիքի, եւ յուրաքանչյուր ժյուրի անդամ լինելու է տվյալ ինչ-որ մի մեկ խմբի ղեկավար պրոդյուսեր, այսպես անվանեն, որ զբաղվելու է իր առաջընթացով, ուղություններ ցույց տա եւ իր հետ միասին մրցի մյուս խմբի իր համապատասխան ղեկավարի գլխավորությամբ դեմ, այսինքն ժյուրիները այսուհետ ընտրական փուլից հետո մրցելու են միմյանց դեմ, դրան է կանոնում ամբողջ այդ չամիչը, ինչպես Գարիկը սիրում է անվանել, հա։ Իդեպ կներես, եթե ժյուրի մասին խոսացինք, ես անպայման կուզենայի ասել, Նայիրա Գյուրջինյանին եւ Իգոր Գլումովին մենք սուպերստարից բոլոր հեռուստատեղները հիշում են, Գիսանե Պալյանը թաքնված տաղանդ նախագծ